Ցմահբան Տարկյալ Ազատ Ամարտիկ Սողոմոն Քոչարյանի գործը չի վերաբացվի։ Երևանի կենտրոն եւ Նորք Մարաշ վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանն այսօր մերժեց նրա բողոքը ընդդեմ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազության։ Նման գործերը իրենք փորձակար են հասկանալու համար, թե որքանով է մեր իրավական համակարգը արժևորում մարդուն որպես արժեք։ Բարույթի նորոգման խնդրանքով գլխավոր դատախազ Գևոր Կոստանյանին դիմել էր հետաքննող լրագրողներ հասարակական կազմակերպությունը։ Դիմումի համար հիմքեր հանդիսացել հետք ինտերնետային թերթում տեղ գտած հոդվածը։ Պարբերականը վկայակոչել էր Սողոմոն Քոչարյանի գործով մեղադրանքը պաշտպանած դատախազ Ժիրայր Խառատյանի հայտարարությունն այն մասին, որ ինքը 1995 թվականին մեղադրանքի պաշտպանությունն իրականացնելիս համաձայն չի եղել Սողոմոն Քոչարյանի նկատմամբ պահապատիժ նշանակելուն, սակայն Իրանի դեսպանը խոստացել է քաղաքական սկանդալ բարձրացնել։ Գլխավոր դատախազությունը տարիներ անց պատճառաբանել է, որ դատարանները անկախ են, ուստի ինքնուրույն են դատական ակտ կայացնում։ Պաշտպանական կողմը պատրաստվում է բողոքարկել դատարանի որոշումը։ Կենտրոն և Նորք Մարաշ վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատանում այսօր ևս մեկ մերժում գրանցվեց։ Դատավոր Գագիկ Խանդանյանը դռնփակ դատական նիստում որոշեց, որ Վիտրոմետ կենտրոնում բեղմնավորված սաղմի վրա դրված արգելանքը չի հանվի։ Հիշեցնենք, որ դոնորը գործընթացի միայն վերջին փուլում էր հրաժարվել, որ իր սերմով բեղմնավորված սաղմից երեխա ծնվի և դիմել էր դատարան։ Դոնորը ինձ հայտնել է, որ Խանդանյան Գագոն իր պապայի ծանոթն է և իր ծանոթությունները ուղարկել լավ աշխատել են այս դեպքում։ Նինա Կուցանյանը հայտարարում է, որ ինքն ամեն ինչ անելու է մարության բերկրանքը զգալու համար։